Բարի օր, ժողովուրդ ջան։ Էս այն վիդեոն է, որը որ կուզեի մինչև ընտրությունները, այսինքն մինչ վաղը բոլորդ նայեք, դիտեիք անպայման, ցույց տայեք ձեր ընկերներին, այսինքն կիսվեք, տարածեք, թողնեն, թողնեն բոլորը։ Ուրեմն հիմա ես ձայնագրությունը կմիացնեմ, ու դուք բոլորդ կլսեք, թե ոնց է ԳԱԻ անվան 129 դպրոցի պատմության ուսուցիչ Հակոբ Գրիգորյանը իր աշակերտներին դասի ժամանակ, դասի փոխարեն խափելով պատմում ու քարոզում, թե ոնց է Նիկոլը սենց արը, նենց արը, թե ոնց է խոսում Նիկոլի ընտանիքի մասին, կամ ոնց է սենց ասած երեխեքին քարոզում քաղաքականություն, ոնց է իր ուզածը ներշնչում երեխեքին, որը որ դուք հեսա ձայնագրությունով կլսեք։ Մի խոսքով, անում է դասի ժամանակ, անում է ամեն ինչ բացի դասից։ Ձայնագրությունը երկար է, ես կտրտում եմ այն ամենակարևոր մասերն եմ թողում, ամենահետաքրքիր, որ չձանձրանաք, մինչև վերջ նայեք, որովհետև վերջում էլի ասելիք ունեմ։ Միջվասկեր իրապեղինա, փողոցային, ներ իրապեղինա, նույնիսկ խոսում եմ հազրով կնիկը, դիկորը բերնսաճանը դավաճանները լայրան։ Կնիկնելա փողոցային, ինտերներ աղջիկներն են, փողոցայինից փողոցային ացողին։ Ես ոնց կարա մի տանիքի մասին լավ բան ասեմ, որ բրանքով ճաշան եմ խոսում, որ 6 միլիարդ վերցրել Ղարաբաղը ծախելաթուրքին։ Մարդիկ ասում են, արի, մենք ես ապացուցենք, չի գալի ինքը։ Դավիթ Շահնազարյանը եւ շատ մարդիկ ասում են, արի, մենք ես ապացուցենք, այլ վիշված, որ թուրքերը չեն գրավել Շուշին, ոչ էլ Հադրութը, թուրք հրամանատարները պարզ ասում են, մենք 100 տարի որ կարապեն։ Մենք Շուշին Հադրութը չենք կարելի գրել։ Նիկոլը նվեր ապրել է, գիտեք ինչ արել, 1500 թուրքի հարցրել է հայ զինվորի համար, ես տվել է հայկական պասպորտ, մեկ էլ մեր զինվորը տեսել է, իր ապոստը հայերեն խոսող զինվորը, ասել է, աղբ ջան, բարով ես եկել, դե սաման պայ, միջև էլ տղեն նայել է, դե թուրքի ինչ անում է, հետևից խփել է մեր զինվորին, այդ ա Նիկոլը, ու դրա համար ինքը պատասխան չտալու, Նիկոլին դի բերես իր ընտանիքով, աշխատիկով, մայրամուն, բոլոր դիպվածները վերապրակում վարես։ Այդ հետաքրքիր համար արա։ Համարացնելա։ Հա, պայեդի, պայքի ջարդեն։ Տուրքը տան։ Չէ, լավ, եկեք Գրիգորյան։ Գնեվանա։ Եկեք Գրիգորյան դուրս։ Ճանես ջերմասը։ Եթե ջերմսը ցանես, այդ քիչ չեմ խոսում։ Եկ, բայց լսում։ Դիջեբը։ Պայքի Գրիգորյան, չեք դերում, դնում եմ չեմ։ Դե չես դերում, դուրս կամ դուսն անես, որը նոր է դա։ Ասե, մի քիչ շատ դնանք դերում։ Շատի է, բայց դու կապիկ ես, մեզ օրինա կապիկ։ Կապիկը դեր նսած այնպես է։ Ել մեզ արակ, ես պապիկ ապել, պես նայք է ժերություն անում։ Նա, էրեպ է, ես ձեր է ուսեմ պաստերով, ես ինս լրսենք այն թտումներ, ձեզ ուրեմ, բագը մեր ապական է, որ Նիկոլ չդառնա, որ ատեք, հետո գիտեք հիմա Նիկոլի զոմբիները ինչ են անում, ասում են, դե չհասկացան, Նիկոլի զոմբիները, ասինք այդ մարդիկ, ովքեր որ Նիկոլ են պաշտում։ Ավինյան, Այո, նու շատ տականքներ, ասում են չհասկացան, մենք ուր սիրելի Նիկոլ էլ Արցախը տվեցին, թուրքը հիմա էլ ինչ ասում, այ բարաններ, դե, հա, հետ է հիրան։ Ամբողջ մատերասին բախտասի կալի։ Հիմա դու այդ բարաններ իմանա Սերմի ջան, որ Արցախը տվել ենք իմ սիրելի աչ, հիմա ալևն ուզում է Սունիքը, Սևանը Երևանը, ալևը չի ասել Գարնանը, չտակե գրակացում է, չէ՞, որտեղ ալև գիտի, որ ստեղ Նիկոլ կա, ինչ ուզի Նիկոլը տանրա։ Մեզ հիմա մեր սողոմոն ձերել է, ապետ որ Նիկոլին սպանի, ու շուտ պրսնեն, իրան տանիքով։ Ուրեմն ես ձայնագրություններ, ճիշտ ամբողջով ինչ եմ տեղադրել, որ չձանձրանաք, բայց այդքանն էլ էր հերիք։ Ուրեմն սիրելի ուսանողներ, սիրելի աշակերտներ, եթե ձեր դասախոսները, եթե ձեր դասատուները ձեզ կսկսեն քարոզել ինչ-որ նմանատիպը բաներ, ինչ-որ քաղաքականությունից կսկսեն խոսալ ձեր մոտ, ձայնագրեք, այսինքն ձայնագրեք, ուղարկեք ինձ, ես նշում եմ իմ Facebook-ն էլ, իմ Instagram-ն էլ, իմ էջերը նշում եմ, ուղարկեք անպայման, որ սրանք բոլորը անպայման պետքա պատասխան տան իրանց արածների ու նաև չարածների համար։ Ու եթե հանգարծ աստված չանի ձեզ այս ձայնագրությունների վրով, ուսանողներ, աշակերտներ ջան, կփորձեն ինչ-որ բան ասեն ու դուք կվախենաք, դուք էլի այդ դեպքում գրեք ինձ, ու ես անպայման մի 50 հոգանոց բանակով կգամ ձեր մոտ ու տեսնենք այդ ովքեր են ու ինչ են ուզում ձեզանից։
Իսկ հիմա խնդրում եմ ուշադրություն, որովհետև ընդամենը ժամեր է մնացել, որ մենք բոլորովս միասին պետք է որոշենք մեր հայրենիքի ճակատագիրը։ Ես հիմա ոչ ոքի չեմ ասի, թե ում ընտրեք կամ ում մի ընտրեք, դուք բոլորը թե շատ լավ գիտեք իմ դիրքորոշումը։ Ես կյանքում չեմ մոռացել ու թույլ չեմ տվել ոչ ոք մոռանա, թե ոնց են նախկինները մարդի մեկ կազմակերպել, մարդկանց սպանել, ամենակարևորը թե ոնց են թալանել մեր հայոց բանակը, ու այդ թալանի պատճառով մենք զենք չենք ունեցել ու դրա հետևանքով չենք կարողացել հաղթել թշնամուն։ Այդ սաղ Քոչարյանի վզինը, այդ սաղ Սերժի վզինը ու մնացած թալանչիների վզինը այդ ամենը։ Ես հիմա խոսքս ուղում եմ այն մարդկանց, ովքեր որ ուղղակի պետք է ընտրեն Քոչարյանին, հենց փողը կվերցնեք, որ գնաք Քոչարյանին ընտրեք, այդ ընտրելու պահին Քոչարյանի թվի կողը պծիչկա դնելուց առաջ մի վարկյան կհիշեք այս մեր պատերազմի ժամանակ արուն թափված մեր բոլոր տղաներին, ամեն մեկը ուղղակի մի հոգու կհիշեք ու կհիշեք, որ այդ տղերքը կյանքում չէին ուզի, որ իրանց արյուն թափած, իրանց արյան հաշվին պահած հայրենիքը ղեկավարի Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանին ընտրելուց առաջ անպայման մի հատ կհիշեք այդ տղերքին ու իրանց թափած արյունը։ Ու մենակ Ռոբերտ Քոչարյանին չէ, մնացած թալանչիներին դուք լավ գիտեք բոլորին, բոլորին ընտրելուց առաջ մի հատ կհիշեք այդ տղերքին, հիշեք նաև այն տղերքին, ովքեր ողջ են մնացել ու հետ են եկել, ու հիշեք, որ իրանց հենց պատասխան ունեք տալու։ Բռնած Ռոբերտ Քոչարյանից դուրս եկած մինչև այն, մինչև ո՞նց կարելի է այս պատերազմից հետո Ռոբերտ Քոչարյանին սատարել։ Այդ ինչքան պետքա սիրտ չունենաս, ինչքան պետքա չգիտակցես, չեք կորցրել, հարազատ կամ ծանոթ չեք կորցրել, դրա համար էլ Քոչարյանին եք ուզում, կամ Սերժին, կամ Վանեցյանին։ Ինչ ա փոխվել Փաշինյանի վախտում, շատ բան ա փոխվել, այն որ հիմա դուրսը չեն գալի ավտոյով, ուղղակի սենց մեր վրով անցնում ու չեն էլ կանգնում, քշում գնում են, ինչ ուզում անում են, այն որ այդ ամեն ինչը չկա, լավ չի, չէ, այդ ամեն ինչը սիրում եք, որ լինի, կամ որ էջ միացնում ավտոն մի քիչ ծուր կանգնացնելու համար, Մանվելի, Գրիգորյան Մանվելի մարդիկ ոտ էին ջարդում, լավ չի, չէ, որ այդ ամեն ինչը չկա, սիրում եք այդ դաժան օրերը։ Այդ ա փոխվել, Բեսպրիձել չի, այդ ա փոխվել, կամում ձեն տանք Ռոբերտ Քոչարյանի մի միլիարդներ ունի, զրոները չի երևա, որ շարենք իրար կող, Գագիկ Ծառուկյանի, որ մի այդքանը ինքը ունի, թե Սերժ Սարգսյանին, Վանեցյանին, այն Վանեցյանին, որ ասում էր կարա մեր երկու օրվա մեջ գերիներին բերեմ, ու իրար չեկավ տեղից ու բան չարեց, այդ Վանեցյանին ձեն տանք, ում ձեն տանք, ինչի համար ձեն տանք, եթե մարդ կա, որ ինքը կարա գերիներին բերի, բայց չի բերում, ուրեմն ինքը թուրք էլ չի, ինքը ավելի վատն է, հորս օրև թե դուք արժանի էիք Վանեցյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Էլով Կանդե, Ծառուկյան, Սաղը, հորս օրև թե դուք արժանի էիք, որ ձեր համար մի հատ տղա մի կաթիլ արուն թափեր, ոչ մեկը արժանի չէ, ոչ մեկը արժանի չէ։ Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք չէր, որ ինքը դարձավ միլիարդատեր, իսկ երկիրը անկում ապրեց, երկիրը աղքատացավ, իսկ նախագահը ասենց վերը բարձրացավ, հարստացավ, այդ ինչ ա նշանակում, ու նորից ուզում ա հետ գա, ու այդ ով իրան պետք ա ձայն տա, ինձ ինձ հետաքրքիր ա, իրան պետք ա մենակ ձայն տա այն մարդը, ով որ ինքն էլ օգուտ կունենա, երբ որ Ռոբերտ Քոչարյանը գա, բայց ես չեմ պատկերացնում նենց մարդ, ով որ ես ցավը իրա մեջ, ես ամեն ինչը տեսած, ես դավաճանության համը համ տեսած, եթե Ռոբերտ Քոչարյանի հարազատը չի, կարա Ռոբերտ Քոչարյանին ձայն տա, չեմ պատկերացնում նենց մարդ, կարողա տենամ չհավատա, որովհետև այդ ցավը այնքան մեծ ա, ո՞նց կարաս ձայն տաս Ռոբերտ Քոչարյանին։ Na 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 na
ոնց կարաս չֆայմես, եթե ես երկիրը թալանված չլիներ, Նիկոլը ուզենարել մենք չենք կարա պարտվենք, ենթադրենք Նիկոլը դավաճանը, արա եթե դուք թալանած չլինեիք երկիրը, Նիկոլը ինչքան է ուզումա դավաճաներ, մենք այնքան զենք կունենայինք, որ չենք կարա դավաճանելով նենց անեն, որ մենք պարտվենք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ու ձեր բարեկամ հարազատ խնամիները. Ես չգիտեմ ուրիշ ինչ լեզվով էլ կարելի է բացատրել. Մի խոսքով ժողովուրդ ջան, մի քանի ժամից մեր բոլորի ձեռքերում կլինի մեր հայրենիքի ճակատագիրը. Ու ես էլ չեմ ասում, ես մեկին ընտրեք, այն մեկին մի ընտրեք. Ձեր սիրտը ոնց ձեզ վկայում է, ու ես լավ գիտեմ ձեր սիրտը ինչ է ձեզ վկայում. Ինչ վկայում է, ում որ հավատում եք, ինչին որ հավատում եք, էդ էլ արեք, էդ էլ ընտրեք, ու պահեք ձեր ընտրությունը, հաջողություն։